Գիրանցում իշխանականները գաղտնի հանդիպում են իրականացնում, Երևանում Տավուշը հանուն հայրենիքի շարժումը լրագրողների ուղեկցությամբ հանդիպում ուսանողների գիտական բժշկական համայնքի անդամների հետ։ Գիրանցում օրը սկսվել էր փակ հանդիպումներով։ Նախ մարզպետ Հայկ Ղալումյանն էր բնակիչների հետ զրուցելու հստակ ասել, որ սահմանազատման արդյունքում հողատարածքներ, տներ ու գյուղի կամուրջը անցնելու են Ադրբեջանին։ Դրանից հետո բնակիչների միջև վեճ ու պառակտում էր առաջացել։ Մի մասը կողմ էր սահմանազատմանը, մի մասը, որ տուն, այգի, հայրենիքից մաս էր կորցնում դեմ։ Հերթական անգամ համոզեն, հերթական ստերով, կան համոզում են ժողովրդին, որ համաձայնվեք։ Ու ժողովրդին պարակտեցի ու ասաց։ Այս հանդիպումից քիչ անց մարզպետը, գյուղապետն ու մեկ ուրիշ մարդ առանձնազրույց ունեցան, որի մուտքը վերահսկում էին հատուկ ճոկատայինները։ Գիրանցում էր նաև պատգամավոր Գառնիկ Դանիելյանը։ Նրա խոսքով բնակիչներին փոխհատուցման տարբեր առաջարկներ են ներկայացրել, անգամ կաշառք, որը մերժել են։ Երևանում առավոտը ևս հանդիպումներով է բացվել։ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը Երևանի պետական համալսարանի բակում ուսանողների, դասախոսների եւ հավաքված քաղաքացիների համար դասախոսություն է կարդացել։ Օրվա երկրորդ կեսին հանդիպումներ են եղել բժիշկների հետ։ Դրան հաջորդել է Նեմեսիսի հուշակոթողի մոտ շարժմանը սատարող դասախոսների հետ հանդիպումը, որից հետո բժիշկները, դասախոսները միանալով շարժմանը գնացել են Սուրբ Աննա եկեղեցու բակ օրվա ամփոփմանը։ Իմաստություն, Հոր Հիսուս, դուր մեզ իմաստություն։ Օրվա ամփոփմանը սրբազանը ներկայացրել է անելիքներն ու երախտագիտություն հայտնել ակտիվ մասնակցության համար։ Անի Աբաղյան, Կարեն Թադևոսյան, ABC Media։